Տիկին Անդրեսյան, առիթից օգտվելով ուզում էի հետաքրքրվեի կոնսերվատորիայի շուրջ տեղի ունեցող իրադարձություններից։ Մարտի 26-ին ձեզ դիմում պահանջ է ներկայացվել, որտեղ առկային ուսանողների, պրոֆեսորա դասախոսական կազմի, շրջանավարտների 6290 ստորագրություն։ Իրենք այդ դիմում պահանջում նշում են, որ դեմ են կոնսերվատորիայի միավորմանը որև այլ բուհի հետ, դեմ են ներկա շենքից այլ շենք տեղափոխվելուն և դեմ են ակադեմիական քաղաք ծրագրին մաս կազմելուն։ Ինչ ընթացք է տրվել այս դիմումին և ընդհանրապես իրենց բողոքներին դուք ականջալուր պատրաստվում եք լինել, թե ոչ։ Շնորհակալություն հարցի համար, նախ պիտի այսպես երևի թե պարզաբանեմ եւս մեկ անգամ, կոնսերվատորիայի շուրջ ոչինչ չի տեղի ունենում, որևէ իրադարձություն։ Մենք ունենք կրթության զարգացման պետական ծրագրով ամրագրված շատ կարևոր թիրախ, որը մեր բուհական համակարգի արդյունավետության բարձրացումն է, եւ որի շրջանակներում հստակ ամրագրված է, որ մենք պետք է գնանք մեր պետական բուհերի խոշորացման եւ գիտահետազոտական կազմակերպությունների հետ միավորման գործընթացի։ Դա որևէ նորություն իր մեջ չի պարունակում, մենք արդեն շուրջ 2 տարի է այդ մասին շատ ինտենսիվ խոսում ենք։ Նախորդ տարի հուլիսին նախարարությունը հայտարարություն է հրապարակել, որում հրավիրել է, որ մեր բուհերն ու գիտահետազոտական ինստիտուտները իրենց առաջարկները տան, թե ինչպես այս գործընթացը կարող է կազմակերպվել, եւ մեր բոլոր բուհերը եւ գիտահետազոտական ինստիտուտները ազատ են եղել եւ մենք ամենքեր ոգեվորել ենք ու խրախուսել ենք, որ տան իրենց առաջարկները, բավականին առաջարկներ ստացել ենք, մեր 12 բուհեր պետական եւ նաեւ 36 գիտահետազոտական ինստիտուտներ միջև սահմանված վերջնաժամկետը փետրվարի 15-ը ներկայացրել են առաջարկներ։ Հիմա մենք ձևավորել ենք աշխատանքային խմբեր, որտեղ սա շատ բազմաշերտ բովանդակային գործընթաց է, որ ամեն մեկը թեմատիկ իր ոլորտում այդ ոլորտի բուհեր և ինստիտուտները միասին քննարկեն և միասին մենք կարողանանք հասկանալ, թե որն է լավագույն լուծումը, օպտիմալ մոտեցումը, ասենք օրինակ արվեստների ոլորտում բարձրագույն կրթությունը կազմակերպելու, տեխնոլոգիական ոլորտում, կրթության ոլորտում և բոլոր այն մյուս ոլորտներում, որոնք նշված են նաև մեր հայեցակարգում, և հիմա գնում է աշխատանքային պրոցես։ Տեղի ունեցել մի շատ պարզ բան, երբ որ աշխատանքային խմբերի ձևավորման հրամանը հրապարակվել է, որոշ շրջանակներ վերցրել են, դա մանիպուլացրել են, որ այդ աշխատանքային խմբերի ձևավորումը ոչ թե աշխատանքային խմբերի ձևավորում է, այլ ինչ-որ բուհերի միավորում է, և բնականաբար առաջ են բերել դրանով բնականաբար բուհերի, ուսանողների և դասախոսների շրջանակներում որոշակի անհանգստություններ և հուզումներ։ Իհարկե մենք շատ ուշադիր ենք, ականջալուր ենք, մենք ինքներս ենք բոլորին հրավիրում քննարկման, ձեր նշած դիմումն էլ ստացել ենք, օրենքով սահմանված ժամկետում էլ կպատասխանենք ինչպես բոլոր դիմումներին, որ նախարարությունը ստանում է։ Շնորհակալություն։ Ես կուզեի ասեք, հա, իհարկե, մի սենց կարճի դիտարկում, նույն կոնսերվատորիայում հիմա վերանորոգման աշխատանքներ են, չէ՞ ընթանում։ Այո, կոնսերվատորիայում ընթանում են նախապես պլանավորված աշխատանքները վերանորոգման, մենք մեր բոլոր բուհերի զարգացմանը միայն նպաստելու մղում ու ծրագրեր ունենք և ամենքերպ աջակցում ենք նաև մեր բուհերի տարաբնույթ ծրագրերին, օրինակ նախորդ տարի կոնսերվատորիան օպերային ստուդիայի նաև ակտիվացման և նախկինում ունեցած օպերային ստուդիայի վերագործարկման ծրագրեր ուներ և շատ հաջող, ես ինքս ներկա եմ եղել ուրեմն այս ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտին նրանց հաշվետու համերքին, հրաշալի ուսանողներ ունեն, հրաշալի արդյունքներ ունեն, և մեր ամբողջ նպատակն է միայն օգնել զարգացնել սա, և իհարկե ես հասկանում եմ, որ այս ծրագիրը շատ քննարկման կարիք ունի, որ հատկապես շահառուները լավ պատկերացնեն, սա ծրագիր է, որ արվում է իրենց համար։ Իվերջո այդ պայմաններից առաջին հերթին օգտվելու են մեր դասախոսները և ուսանողները, և պետք է կարողանալ ուրեմն այս ամենը
շատ պարզ բացատրել եւ ներգրավել նրանց։ Մենք պատրաստ ենք այդ աշխատանքը անել, ու ես կարծում եմ, որ մենք այդտեղ միջնորդների կարիք չունենք, որովհետեւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, մեր բուհերը եւ բուհերի ուսանողներն ու դասախոսները մի հարթության ու մի ոլորտի մեջ են։ Մենք միջնորդի կարիք չունենք, որ միմյանց հետ շփվենք, եւ շատ հանգիստ իրար հետ շփվում ենք։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, այն, որ կոնսերվատորիայի շուրջ ինչ-որ բան տեղի է ունենում, առնվազն խոսում են այս 6290 ստորագրությունները, որովհետև եթե որևէ բան տեղի չունենար, այս ստորագրություններն ու դիմում պահանջի կարիքն էլ չէր լինի։ Երկրորդ, եթե արդեն այսպիսի հուզումներ եւ թեկուզ անհասկացության ինչ-որ դրվագներ են առաջացել, այստեղ կարող են եզրակացնել կամ ի սկզբանե նախարարությունն է թերացել իր աշխատանքում եւ սխալ բացատրական աշխատանք են կատարել, կամ այդ կապն է առնվազն բացակայում կամ թերի է աշխատում, որովհետեւ եթե մարդիկ զգային, որ իրենց համար դուք լավ բան եք անում, բնականաբար չէին ընդվզի, չէին հուզվի, ինչպես դուք եք ասում, եւ ստորագրահավաքել չէին սկսի իրականացնել։ Սա կոնսերվատորիայի հետ կապված։ Երկրորդ, դուք ներկայացնում եք, որ լավ բան եք անում եւ շահառուների համար եք անում, բայց օրինակ կոնկրետ Գոյ թատրոնի դեպքում մենք մինչև հիմա ունենք այդ խնդիրը, այդ դժգոհությունները, եւ Գոյ թատրոնի դերասանական կազմը, ղեկավարությունը, իրենք չեն ընդունում ձեր որոշումը, չեն ուզում իրենք ընդունել ձեր որոշումը, եւ իրենք իրենց բացատրություններն են ներկայացնում, թե ինչու են դեմ այդ որոշմանը։ Օրերս էլ նրանց թույլ չէին տվել անգամ թատրոն մտնել, պահանջելով, որպիսի Սունդուկյանի ակադեմիական թատրոնի ծառայողական մուտքից ներս մտնեին եւ անձը հաստատող փաստաթուղթ ներկայացնեն, ինչը հերթական անգամ հուզումների եւ վրդովմունքի առիթ էր դարձել։ Այսինքն, օրինակ Գոյ թատրոնի դեպքում մենք ունենք այդ խնդիրը, որ ինչպես դուք եք ասում, ուզում եք լավ բան արած լինեք, բայց փաստորեն այդ շահառուներն ասում են, որ դա վատ բան է եւ իրենք դեմ են այդ որոշմանը։ Միգուցե այս դեպքերում դուք վերանայեք ձեր որոշումը, ընդունելով, որ իրականում լավ բան չեք անում եւ շահառուները չեն օգտվում դրանից։ Շնորհակալություն։ Նախ ես պետք է ասեմ, որ այն հարցերը, որոնք վերաբերում են կոմունիկացիային, կապին եւ իրազեկվածությանը, դա մի ուղղություն է, որում անընդհատ աշխատելու տեղ ունենք, եւ այդտեղ կիսում եմ ձեր կարծիքային մասին, որ մենք պետք է դա շատ ավելի լավ, ավելի հանգամանալից ու ավելի հաճախ բացատրենք։ Այդ իմաստով միանգամայն համաձայն եմ, որ պետք է այդ աշխատանքը անել շատ ավելի լավ, եւ մենք նաեւ այդ դասերը քաղում ենք բոլոր այս process-ներից։ Ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ մասին, որտեւ դա մի փոքր արդեն այլ հարց է, Գոյ թատրոնի մասով, սա բոլորովին այլ պատմություն է, ես չէի բերի, եւ դա համադրի բուհերի գործընթացի հետ, որտեղ բացարձակապես մեկը մյուսի հետ կապ չունեն։ Ես Գոյ թատրոնի ստեղծագործական կազմի հետ մի քանի անգամ ինքս էլ հանդիպել եմ, մյուս հանդիպումը եղել է հենց այս տարի։ Մենք մի քանի տարբերակ ենք մի քանի անգամ առաջարկել, եւ այդ տարբերակները եղել են առաջին հերթին հարգելով նրանց դիրքորոշումներն ու կարծիքները, վերջնական որոշումը կայացրել են նրանք, բայց միևնույն ժամանակ նկատի ունեմ ընդունել այդ առաջարկները կամ չընդունել։ Այդ առաջարկները եղել են, իրենք կարող էին բերել եւ ներկայացնել են բոլոր փոփոխությունները, որի կարիքը տեսնում էին կանոնադրության մակարդակում, որպեսզի իրենց ապահովագրված զգային ֆինանսական իրենց խաղացանկի ազատության եւ մնացած բոլոր հարցերում, եւ մենք Սունդուկյան թատրոնի խաղացանկում 20-ից ավել հաստիքացուցակ ունեինք առանձին միավորով Գոյ, ուրեմն թատերական, ուրեմն խմբի եւ նրանց ստեղծագործական որպես առանձին միավոր դիտարկում էինք եւ առաջարկում էինք, որ իրենք ասեն, թե կանոնադրության որ կետում էլ ինչ փոփոխության կարիք են տեսնում, որ դա ֆիքսենք եւ անհրաժեշտ երաշխիքները տեսնեն, որ որևէ մեկը չի կարող իրենց ստեղծագործական ազատության վրա ազդել։ Առաջարկում էինք նաեւ, որ եթե իրենք անպայման ուզում են որպես առանձին թատրոն գործել, դիտարկեն մասնավոր թատրոն դառնալու տարբերակը, եւ նշում ենք, որ պետության կողմից պատրաստ ենք աջակցել անցումային փուլում։ Եվ ինքս կարծում եմ, 3 թատրոնի միջազգային օրներ, ես երեկոյան այցելել էի մեր մասնավոր թատրոններից մեկը, որը կոչվում է Թատրոն տանիքում։ Այդ թատրոնը սկսվել է
հենց այդ մասնավոր նախաձեռնությունից գործում է արդեն ավելի քան 7 տարի, առանց որևէ պետական աջակցության, անընդհատ հրավիրելով տարբեր ռեժիսորների, ստեղծելով տարբեր բովանդակություն և ունենալով նաև բավականին մեծ հանդիսատես։ Եվ սա ցույց է տալիս, ու այն բովանդակությունը, որ տեսնում ենք, ցույց է տալիս, որ իրականում թատերական ձևերը վերահասկանալու կարիք ունենք։ Ժամանակակից աշխարհում պետական թատրոնների գաղափարը ինքը էական փոփոխության է ապրում, և հատկապես փորձարարական թատրոնների պարագայում մասնավոր լինելը նաև տալիս է այն լրացուցիչ շրջանակը, ու մենք ինքներս գտնում ենք, որ պետք է խրախուսենք մասնավոր թատրոնների գոյությունը, ու պատրաստ ենք նաև պետական աջակցությամբ Գոյ թատրոնի մասնավոր դառնալու հեռանկարն էլ հասկանալ, բայց մարդիկ իրենք իրենց կարծիք ունեն, ինչը ես շատ հարգում եմ, իրենք իրենց դիրքորոշումն ունեն, դիմել են նաև դատական հայցեր են ներկայացրել, մենք իրավական պետություն ենք, արդեն այդ հարթության մեջ որևէ մեկնաբանություն չեմ տա, որովհետև իրավական գործընթացները իրենք իրենց հունով կգնան։ Շնորհակալություն։ Կառավարության որոշումն ընդունված է, և բոլոր ընթացակարգերն ու գրանցումները արված են, հասկանում եք, որ ասենք օրինակ իրավական դաշտում ենք ապրում, և այդ բնականաբար այդ փոփոխությունները իրանք բոլորովին այլ բան են նշանակում։